Եվ կարծում եմ շատերը մեր քաղաքացիների կարող են մեզ քննադատել տարբեր հարցերի վերաբերյալ, բայց գոնե Արցախի հարցում քիչ խոցելի ենք մենք իմ համուզմամբ և քիչ քննադատելի ենք, որտեղ միանշանակ մենք Արցախի ինքնորոշմանը և Արցախի ֆրոնտային գծին վերաբերվում ենք որպես մեր արժանապատվության, մեր ինքնասիրության, մեր ինքնության, մեր կանանց երեխեքի թասիբի հարցը։ Եվ այդ իսկ պատճառով մեր քաղաքախոսի մեջ մենք անվտանգության վրա շեշտ ենք դրել, որտեղ եթե դա չապահովենք, մնացածը շատ լավ բաներ անենք, դրա կարիքը չի լինելու։ Բայց մենք ունենք տրամաբանություն, մենք ունենք պատրաստականություն հարևանների հետ տրամաբանական հարաբերություններ հաստատել, եթե հարևանները լինեն բանակցային և տրամաբանական։ Այդ իսկ պատճառով ես չեմ բացառում, որ որոշ ժամանակ անց մենք կնստենք և պայմանավորենք խաղի կանոնների մասին։ Դա չի նշանակում, որ մենք կբարեկամանանք, բայց դա նշանակում է, որ մենք նույն տարածքում կպայմանավորվենք, հնարավոր է, ոնց ենք ապրելու համատեղ հարևանությամբ։ Շնորհակալություն։